Երբ միտքն ու երևակայությունը ձգտում են լերժեք հանգստի, առօրյա հոգսերից լիցքաթափվելու, հաճելի մթնոլորտ վայելելու, ուրվագծվում է մի ճանապարհ, որը տանում է հաճույքների մի իրական աշխարհ չկրկնվող հարմարավետությամբ. Դե իսկ համեղագույն խոհանոցը համերի բազմազանության և յուրահատկության շնորհիվ վայելքը կդարձնի ամբողջական։ Վառ հիշողությունների ամենահյուրընկալ հասցեն Սիփան կոմպլեքս։ Սա է հենց այն վայրը, որտեղ ամենահաճելի վայելքները սկսվում են և երբեք չեն ավարտվում։